Ինչպես նկատեցինք, օրերս ազգային անվտանգության ծառայությունը բերման էր ենթարկել, ապա ձերբակալել դատապարտյաների հիվանդանոց քրեակատարողական հիմնարկի պետ Արտակ Սարգսյանին։ Ըստ նախնական վարկածի նա անցնում է կաշառքի գործով։ Իսկ հանրադեմ ցուցումք են տվել ոչ ավել, ոչ պակաս հիվանդանոցի դատապարտյաները։ Ի դեպս լուրերի ձերբակալված ԿԿՊ հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ Սասուն Խաչատրյանի մորաքրոջ որդին է։ Ասել է, թե քրեակատարողական ծառայությունը պատահական մարդիկ չեն բերդի պետեր նշանակվել։ Բանն այն է, որ 2021 թվականի նոյեմբերի 15-ից Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի պետ է նշանակվել Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկի նախկին պետ գնդապետ Աղասի Խաչատյանը։ Նախկին պետ Գերասիմ Գևորգյանն անցել էր կենսաթոշակի և մոտ 2 ամիս պաշտոնը թափուր էր։ Բայց ինչպես նկատում ենք, Նուբարաշենի ԿԿՊ-ը պատահական մարդ չէ, բան այն է, որ 2011 թվականին, երբ վարչապետ Նիկոլ Փաշինյանը համաներմամբ ազատ արձակվեց Արթիկի քրեակատարողական հիմնարկից, նրան քրեակատարողական հիմնարկից դեպի դուրս էր ուղեկցում Աղասի Խաչատյանը։ Վերջինս այդ ժամանակ Արթիկի քրեակատարողական հիմնարկի պետի տեղակալ Եվ այսօր նշանակվել է Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի պետ։